Բարի երեկո, տիկնայք եւ պարոնայք։ Մենք շարունակում ենք ինչ որտեղ երբ հայաստանյան խաղերի աշնանային եթերաշրջանը, որն իրականացվում է Իգրա TV հեռուստաընկերության կողմից տրամադրված արտոնագրի հիման վրա եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի աջակցությամբ։ Այսօր մեր ակումբում արտամրցութային խաղ է։ Եվ ես խաղ եմ հրավիրում Հայկ Խալաթյանի թիմին։ Լրագրող հեռուստամեկնաբան Լարա Արաքելյան, ATV հեռուստաընկերության լրատվական ծառայության ղեկավար Արկադի Գրիգորյան, Block News AMK-ի գլխավոր խմբագիր Կոնստանտին Տերնակալյան, Երկիր Մեդիա հեռուստաընկերության երկրի հարցահաղորդաշարի հեղինակ և վարող Դավիթ Սարգսյան, Արմենիա հեռուստաընկերության ժամը լրատվականի լրագրող Անի Ավետյան և թիմի ավագ քաղաքական մեկնաբան Հայկ Խալաթյան։ Հայկ Խալաթյանի թիմի դեմ այսօր կխաղան Թանկուի Գևորգյանը, Տաթև Սանթրոսյանը, Սվետա Հարությունյանը, Ժաննա Հունանյանը, Այդա Հարությունյանը, Վերա Լալայանը, Ռոբերտ Տոնոյանը, Բլից, Հասմիկ Ծառուկյանը, Մարիամ Հակոբյանը, Հայկ Սարգսյանը, Սիրանուշ Աբաջյանը և Ռոզգոս Տրախարմենյան։ Ինչ որտեղ երբ աշնանային խաղեր, հեռուստադիտողներն ընդդեմ գիտակների, հաղթող կճանաչվեն նրանք, ովքեր կմասնակեն 6 միավոր։ Հաշիվն է 0-0։ Առաջին խաղապում։ Բարի երեկո, հարգելի գիտակներ։ Բարի երեկո, Պարոն Խալաթյան, թեև դուք արդեն երկար ժամանակ է խաղում եք արտամրցութային խաղերում, ես առաջարկում եմ, որ մյուս տարվանից թիմը խաղա արդեն մրցութային մրցաշրջանում, ինչ կարծիքի եք։ Մենք կողմ ենք և շատ ուրախ կլինենք մրցել մյուս տների հետ։ Կա մի բայց, լրագրողները զբաղված մարդիկ են, կհասցնեք ներկա լինել եթերաշրջանի բոլոր խաղերին։ Մենք հույս ունենք մյուս տարի մի քիչ ավելի հանգիստ կլինի իրավիճակը Հայաստանում։ Ձեր դեմ խաղում է Ռոբերտ Տոնոյանը, ուսանող քաղաք Լանդսկրոնա, Շվեդիա, մեքսիկացի հանցագործ Խոակին Գուսմանը, որը հայտնի է Էլ Չապո մականունով, 2015 թվականի ամռանը փախել է բանտից, սակայն 2016 թվականի հունվարին բերման է ենթարկվել Մեքսիկայի իրավապահների կողմից։ Նրան հնարավոր է եղել հայտնաբերել դերասանուհի Կեյթ Դել Կաստիլիոյի հետ ունեցած նամակագրության շնորհիվ։ Մեքսիկայի գլխավոր դատախազը հայտարարել է, որ Գուսմանը դարձել է սեփական փառամոլության զոհ։ Ուշադրություն հարցը. Իր որ երազանքն էր փորձում իրագործել Էլ Չապոն, հայտնվելով ազատության մեջ։ Ժամանակ իր մասին ֆիլմեր վավերագրական նկարում ընդ է բանը Շոն Պենն էլ թեմայի մեջ խառը, բացի կինո դե հարուստ է եղել, իր մասին կին ֆիլմ Պոլոտ է եղել, կա Կոլովի ոչ կա նամակագրությունը դրա համար արա դերասանուհի չէ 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 սեփական փառամոլության զոհը պետք է ինչ որ ուզեցել իմ մասին կին նկար լավ է վերջան հասկացանք դրանից դու բացի դրանից մի բան որ պիտի մարդ ուղղակի դերասանուհի ուզել է քնի երևի դեսս բաներ չեն արսում չէ հիմա շատ ինտիմ է Okay, չէ, ժամանակ անցկացնի, չգիտեմ։ Չէ, ֆիլմը ամեն դեպքում հասկանալի է, բայց ոնց դիմապի, եթե մենք լինենք Պաբլո Էսկոբար, ասենք Պաբլո Էսկոբար։ Համանավորվելու ընթացքում այդ նամակագրությունը գուցե այդպես է հեղեղ։ Այո, էլա, բայց այդ ֆիլմ, բայց բանը, ասենք ուրիշ վերսիան։ Սերուն, սերունների մնա ֆիլմի տեսքով, հա, դառնա լեգենդար մարդ։ Լեգենդար մարդ։ Բայց Էսկոբարը իամասն ու կինո չին կարել։ Չէ, իամասին նկարել եմ, բայց ինքը բան չէ։ Դե դա այդ գծի մեջ է եղել։ Օկեյ, հասկացանք, դա էլ ինչ բան։ Ոսը լսած բան, հա։ Ամենը բսկոս վստահ է, հա։ Այսինքն դերասանուհուց ինչ որ շորթ մա։ Շատ վստահ է ասում։ Բայց ուղղակի դեմ արդեն։ Տերնակալյանը։ Ուղղակի ուշ պետք է։ Այսինքն բոլորը։ Դերասանուհի։ Վստահ է։ Ժամանակ։ Պարոն Խալաթյան, ով է պատասխանում։ Կոնստանտինը Տերնակալյան։ Լսում ենք ձեզ, պարոն Տերնակալյան։ Եթե իմ հիշողությունը չի դավաճանում, Էլ Չապոն ուզում էր իր մասին ֆիլմ նկարվել ու դա բանակցությունները վարմեր դերասանու միջոցով, եթե չեմ սխալվում, Շոն Պենն էլ էս պատմության մեջ կար ու տենց իրան բռնել էին։ Հասկանալի է, ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարզվեց, որ Էլ Չապոն շփվում եւ հանդիպում էր ոչ միայն
Դել Կաստիլյոյի, այլև բազմաթիվ այլ կինոգործիչների հետ։ Նրա երազանքը սեփական անձի մասին ֆիլմ նկարահանելն է։ Բրավո։ Այդպիսով Էլ Չապոյի փառամոլությունն օգնեց ոստիկանությանը հայտնաբերել նրա պարոն Տերնակալյան։ Իդեպ, թեև Էլ Չապոն գտնվում է բանտում, բայց նրա մասին պատմող ֆիլմի նկարահանումներն արդեն մեկնարկել են։ Այս խաղի լավագույն գիտակի, անվանի ռազմական գործիչ, գնդապետ Ջալալ Հարությունյանը նվիրում է հայտնի տղամարդկանց մտքերի, աֆորիզմների և կատակների ժողովածուն սեփական մակագրությամբ։ Երկրորդ խաղափուլ։ Պարոն Տերնակալյան։ Այո։ Իսկ երբևիցե երազել եք, որ ձեր մասին ֆիլմ նկարահանեք։ Չէ, բայց որ դիր գրեն չի խանգարի։ Իսկ ով գրի։ Ցանկալիա հենց Էլ Չապոն։ Էլ Չապոն, հա։ Չէ, իրական փառասեր չեմ, այնտես երազանքներ երբեք չեմ ունեցել։ Տաթև Սանթրոսյան, ձեր դեմ խաղում է Տաթև Սանթրոսյանը, մանկավարժ Աշտարակից։ Ուշադրություն էկրանին։ Ձեր առջև բիրմայական Այբուբենն է։ Բիրմայում ավանդաբար գրում էին փայտիկներով արմավենու տերևների վրա։ Այդպիսի տերևների չափը հարմար էր, բացի այդ դրանցից հնարավոր էր գտնել մեծ քանակությամբ։ Ուշադրություն հարցը. ինչու են բիրմայական տարերը այսպիսի կլորավուն տեսք ստացել։ Ժամանակ։ Նայ, չափերով նման են իրար։ Չէ, բայց բանը շարժվում է, մենակ կլորա է, էլի, հենց նայեք, իր կոմբինացիաները միայն կլորն է, կլոր ու կիսակլոր։ Հա, իրար որ դնում ես, բայց հա, այսի արմավենու տերև պատկերացեք փայտիկով, փայտիկով վրան տերևը պիտի այս փոքր ինչի վրա ձև ունեն, դե փայտով են դնում։ Հա, փոքր, հետո։ Այս կլոր փոքրերը փոքր տերևի վրա, այս ի՞նչ է տարբերությունը։ Չէ, այմար տեղով ամեն տերևի վրա մի տար չէին գրում, տերևի վրան տերևի կամ հարմար Այսինքն տերևով է պայմանավորված, սկզբունքը տերևն է։ Ինչով գրեի։ Ինչ ֆորման է նման, հետո բացի ֆորմայից։ Այո, փայտիկի ծերոս են սխալում։ Ժորտ, սա միգուցե արմավենու տեսակներն են, սա հենց ամեն մեկի իր տառը ունի, շատ կար ասում է։ Չէ, բայց դա չէ, շատ է, որպես թուղթ օգտագործելու սկզբունք։ Իսկ թերևները շատ կան, բայց այդ հյուսվածքից գիբերն է, էլի, այտենց ավելի։ Օկեյ։ Եվ ամեն մեկի վրա նկարելու դու ես մի տարի ստացել ես, էլի։ Թե փայտիկի վրա փաթաթելով է։ Որովհետև որոշ դեպքերում երևում է, որ ոնց որ փայտիկի վրա փաթաթելով։ Բայց որոշ դեպքերում է դերից է։ Տերևի հյուսված։ Ժամանակ կպատասխանի Անին։ Լսում ենք Անի։ Մենք կարծում ենք, որ պայմանավորված է տերևի հյուսվածքի արմավենու տերևի հյուսվածքի կառուցվածքով, այսինքն ավելի հարմար էր գրել սահեցնել գուցե այդ փայտիկը, եւ քանի որ շատ էր, այսինքն որպես նյութ, որի վրա պետք է գրել, պետք է որ շատ լիներ, այսինքն տերևի հյուսվածքով է պայմանավորված։ Տերևի հյուսվածքով։ Ֆորմայով։ Ֆորմայով։ Հասկացա, հասկացա։ Ուշադրություն, ճիշտ պատասխան է։ Արմավենու տերևները թեև մատչելի էին օգտագործման համար, սակայն աչքի էին ընկնում փխրունությամբ, ինչպես եւ երևի թե բոլոր տերևները։ Գրի համար նախատեսված փայտիկով սուր անկյուններ գծելիս տերևը վնասելու հավանականությունը մեծանում է։ Իսկ երբ տարերը կլոր են, սուր անկյունները բացակայում են։ Բիրմայական տարերը կլորավուն տեսք են ստացել, քանի որ փայտիկը կարող էր ուղիղ գիծ անցկացնելու դեպքում հեշտությամբ վնասել տերևը, այսինքն չէ, հուսվածքների հետ դա կապ չունի։ Դա կապ չունի տերևի կառուցվածքի հետ։ 1-1 Տաթև Սանթրոսյանը վերում է առաջին միավորը իր թիմին եւ վաստակում 70,000 դրամ պարգեւավճար Ռոզգոստրախ Արմենիա ընկերության կողմից։ Տիկնայք եւ պարոնայք, դալիճում ներկա է Յուկոմ ընկերության մարքեթինգի եւ հաղորդակցության գծով տնօրեն Տիգրան Սաֆարյանը։ Բարի երեկո, պարոն Սաֆարյան։ Բարի սպասում։ Պարոն Սաֆարյան, ինչ հեռուստաբովանդակությունը այսօր առաջարկում Յուկոմը սպորտի սիրահարների համար։
Սպորտի սիրահարներին մենք առաջարկում ենք Սետանտա ընտանիքի ալիքները, Սետանտա Սպորտ և Սետանտա Սպորտ Պլյուսը, որոնք հեռարձակվում են բարձր HD որակով։ Այդ ալիքների շնորհիվ մեր հաճախորդները կարող են տարվա ընթացքում դիտել հազարից ավելի սպորտային միջոցառումներ։ Դա մի շարք եվրոպական երկրների ֆուտբոլի մրցաշարերն են, դա Ֆրանսիան, Իտալիան, Իսպանիայի Լա Լիգան, ինչպես նաև մի շարք գավաթային խաղեր, դա NHL հոկեյի Կանադա և Ամերիկայի մրցաշարերն են, նաև Ամերիկայի բասկետբոլի ասոցիացիայի խաղերը, Ֆորմուլա 1-ը, բազմաթիվ այլ խաղեր։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, ես նկատել եմ վերջերս անգամ Եվրոսպորտն է HD որակով դարել Յուքոմ ցանցում։ Իսկ Մարմարե Արծվի մրցանակակրին Յուքոմ ընկերությունը կնվիրի iPhone 10 smartphone։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, շարունակում ենք խաղը երրորդ խաղափուլ։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեր հարցերը կարող եք ուղարկել հետևյալ հասցեով. Երևան Եղվակի խճուղի մեջ Արմենիա հեռուստատեսություն, ինչ որտեղ ետ հեռուստախաղի, կամ info@fiat.am էլեկտրոնային հասցեով. Այն նամակները, որտեղ տեղեկատվության աղբյուրը և ձեր հեռախոսի համարը նշված չեն լինի, չեն դիտարկվի մեր տնբագիրների կողմից։ Ռոզգոստրախ Արմենիա ձեր դեմ խաղում է օնլայն վաճառքների համակարգող Սերգեյ Ազարյանը։ Իր ստեղծագործություններից մեկում գրող և լրագրող Արիս Ղազինյանը պատմում է այն մասին, թե ինչպես Նապոլեոն Ժոզեֆի որդի Լուի Նապոլեոն ապաստան է գտնում Ռուսաստանում և տարիներ անց նշանակվում Երևանի նահանգի ռազմական կառավարիչ։ 1905 թվականին Լուի Նապոլեոնին ռազմական ուժի օգնությամբ հաջողվում է կանգնեցնել Կովկասյան թաթարներին և խոչընդոտել հայերի սպանդին Երևանում։ Ուշադրություն հարցը. Որ բառն են Արիս Ղազինյանի կարծիքով հայերն այդ ժամանակվանից ի վեր սկսում գործածել առօրյա կյանքում ժամանակ։ Պատրաստ եմ այդ պատասխանը, պատասխանի Արկադի Գրիգորյան։ Լրիվ, լրիվ հայկական բառ, մերսի։ Մերսի։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Երկու մեկ հոգուտ գիտակների և դուք ունեք 1 րոպե լրացուցիչ։ Չորորդ խաղափուլ։ Պարոն Գրիգորյան, այո, ասեցիք լրիվ հայկական բառ, մերսի, իսկ հաճախ է օգտագործում այդ բառը։ Ինքնաբերաբար այո, Ֆրանսիայում էլ եմ օգտագործել եւ իմացան, դե ամենաառաջին անգամ գնալուց գիտեին, ես ֆրանսերեն գիտեմ, միայն մերսի բառով, հա, տենց հասկացան սկզբից։ Սլակի ուղղությամբ ձեր դեմ խաղում է Սվետա Հարոսյանը, քաղցարայող Երևանից։ Պատմում են, որ մի անգամ սովետական գիտնական Պյոտր Կապիցան ցանկություն հայտնեց աշխատանքի անցնելու բրիտանացի ֆիզիկոս Էրնեստ Ռեզերֆորդի Քեմբրիջում գտնվող լաբորատորիայում։ Ռեզերֆորդն ասաց, որ լաբորատորիայի հաստիկակազմը, որտեղ աշխատում էր 30 գիտնական, այլևս համալրման ենթակա չէ։ Սխալվելու ինչ հավանականություն եք թույլատրելի համարում գիտափորձերում, հարցրեց նրան Կապիցան։ Սովորաբար մոտ 3% պատասխանեց Ռեզերֆորդը։ Ուշադրություն հարցը. Ինչ փաստարկ ի պատասխան բերեց Կապիցան, ինչից հետո Ռեզերֆորդը նրան աշխատանքի ընդունեց։ Ժամանակ 33% հոգին է, այսինքն դու կարող ես մի հոգու սխալ ես ընդունել, այդ ուղիղ 30% հոգու յուրաքանչյուրից եթե 3% ես վերցնում,
Ինչքան է ճանաչում։ Յուրաքանչյուրի չէ։ Սխալվելու ինչ հավանականություն բան անելու՞ ձը 33%-ը մի հոգի այդ մի հոգի ավելացը պլյուս մինուս բան չի անելել։ Լավ, օքեյ, դա ինչ կարող է։ Դիտա փորձը կիրառի կան։ 30 հոգի յուրաքանչյուրի սխալվելու հավանականությունը 3%-ա 90%-ը։ Սկավա պրոստը փոխել ու իրավունք ունես։ Լաբորատորիայի սխալվելու մեկին անել 90%։ Գործից ազատել ինձ վերցնել։ Այս մի բան կարող լինի։ Եթե այդ ասում 3%-ը 30%։ Չէ, բայց թե հասկանանք ինքը ավելա վերցել էլի, ոնց որ։ Հարցը ոնց է ճշգրիտ ձևակերպում։ Ինչ փաստարկի պատասխան բերեց կապիցան, որից հետո Ռեզերֆորդ իրան գործի վերցրեց։ Տեսեք, երբ որ ասում է 3% սխալվելու հավանականություն, ինքը ինք լաբորատորիան է, թե գիտնականների յուրաքանչյուրը։ Լաբորատորիային փորձն, փորձը, գիտափորձը։ Գիտափորձ։ Գիտափորձը անում է ով, անում է գիտաշխատողը, չէ՞։ Այդ 30 հոգի։ 30 հոգին եւ յուրաքանչյուրը իրանից 1 է, 3% նա կարող։ Իրանից ցանկացածը 3% չա գալիս այն։ Մենք խնդրենք լրացուցիչ մեր օպեն օգտագործենք այս հարցի։ Լրացուցիչ 1 րոպե։ Այո։ Պետք է կարդալ հարցը։ Այո։ Այո։ Պատմում են, որ մի անգամ սովետական գիտնական Պյոտր Կապիցան ցանկություն հայտնեց աշխատանքի անցնել բրիտանացի ֆիզիկոս Էրնեստ Ռեզերֆորդի Քեմբրիջում գտնվող լաբորատորիայում։ Ռեզերֆորդն ասաց, որ լաբորատորիայի հաստիկակազմը, որտեղ աշխատում էր 30 գիտնական, այլևս համալերման ենթակա չէ։ Սխալվելու ինչ հավանականություն եք թույլատրելի համարում գիտափորձերում, հարցրեց նրան Կապիցան։ Սովորաբար մոտ 3% պատասխանեց Ռեզերֆորդը։ Ուշադրություն հարցը. ի՞նչ փաստարկ ի պատասխան բերեց Կապիցան, ինչից հետո Ռեզերֆորդը նրան աշխատանքի ընդունեց։ Երկրորդ րոպե։ Իր գիտաշխատությունից ինչ որ պակաս։ Հաշվեք չստացված գիտափորձ եմ ես էլ, հա, ընդունեք։ Հա, չի լինի, չի լինի։ Ալբոմ պետք է 80%-ի հետ կապված։ Կարող ենք խոսել թե ոչ չասնել է 0%-ը։ Հաշվեք, հաշվեք չի ստացած գիտափորձը։ Գուցե օրինակ բերեք իր գիտափորձը։ Ուրեմն հաջողվակ եք ասել ձեր գիտափորձը։ Ձեր 3%-ը ես եմ։ Գուցե օրինակ 30-ի հետ 3%-ը։ Չէ, բայց փաստարկ չի, փաստարկ չի։ Գուցե իր փաստարկը գիտեք, ինչ որ փաստարկ գիտափորձը կյանքում կիրառելու փաստարկ։ Իր գիտափորձը ես խալում չի հավանականությունը ավելի ցածր է։ Ձեզ հավանականությունը 3% կլինի, հա։ Ահա։ Ձեզ հավանականությունը 3% կլինի, 30 կամ էլ ընդհանրապես 30%։ Մեկը սխալ է, այսինքն ես ձեր 3%-ի ու ես կլրացնեմ 1%-ը։ Կամ էլ բերեց իր լաբորատորիայի նախորդ աշխատած լաբորատորիայում սխալների ավելի պակաս հավանականությունը։ Որ է ինքը փող։ Դա կարելի է դիտապանել։ Գիտապորձ։ Եվ սխալվելու հավանականությունը 3% կլինի, մնացած 97-ը այսինքն հաստատ չեմ ընդունում։ Դա կլինի ձեր հերթական գիտափորձը։ Ո՞վ է պատասխանում։ Արկադին Գրիգորյան։ Լսում եմ, պարոն Գրիգորյան։ Վստահ չեմ, պարոն հաղորդավար, բայց եկեք ես դառնամ այդ գիտափորձի մի մասը կամ գիտափորձի ամիջական մասնակիցը, սխալվելու դեպքում դուք կսխալվեք 3%-ով ու կլինի ձախողված գիտափորձ եւ հակառակը կլինի հաջողված գիտափորձ մոտավորապես։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Սխալվելու ինչ հավանականություն եք թույլատրելի համարում, հարցրեց Կապիցան։ Սովորաբար մոտ 3% պատասխանեց Ռեզերֆորդը։ Պարոն Տերնակալյան, մեկ մարդը հենց կազմում է 30-ի 3%-ը, ասաց Կապիցան։ Ռեզերֆորդը ծիծաղեց եւ Կապիցային ընդունեց աշխատանքի, հաշվի առնելով նրա մատնանշած թույլատրելի սխալը։ Այո։ Ճիշտ եք պատասխանել դուք։ Այո։ Այսինքն պատասխանել եք այնպես, ինչպես ասաց պարոն Տերնակալյանը։ Չեմ պատասխանել այնպես, ինչպես ասաց պարոն Կապիցան, բայց չեն կարող բառացի մեջ բերել։ Պարոն Կապիցային բառացի կրկնեց պարոն Տերնակալյանը։ Բայց մեր պատասխանել են։ Մենք ավելի խելացի բան ասինք, քան պարոն Կապիցան։ Դժվար է Կապիցայից ավելի խելացի բան ասել պարոն Գրիգորյան։ Դա կեմ անում, բայց ես չեմ կարող բառացի մեջ բերել։ Դուք որոշեք, հայ։ Մեզ թվում է մենք ճիշտ ենք պատասխանում։ Ամեն դեպքում ինձ աշխատանքի ընդունեքը կա պատասխանում։ Ոե 3%-ը ինձ աշխատանքի ընդունեքը կա պատասխան։ Պարոնայք, քանի որ մեր խաղին ներկա է հերոստատիտողների շահերի պաշտպան Տիկին Մաժարովան, բարի երեկո Տիկին Մաժարովա։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Ես կուզենայի հարցնել ձեզանից։ Ճիշտ են հարցնել ձեզ, ճիշտ են պատասխանել։ Ես դժվարանում եմ ասել, որովհետև 3%-ը չհնչեց։ Պարոն Տերնակալյանը ուներ պատասխանը։ 2-2, շնորհակալություն։ Եվ Սվետա Հարոսյանը
բերում է երկրորդ միավորը հեռուստադիտողներին և վաստակում 80,000 դրամ Ռոստոստրախ Արմենիա ընկերության կողմից։ Շարունակում ենք խաղը 5-րդ խաղափուլ։ Պարոն Խալաձյան, այո, նման որոշումները ընդունվում են նրա համար, որպեսզի սովորեն մրցույթային խաղերի պայմանների։ Արտամրցույթային թիմերի այնուամենայնիվ իհարկե ավելի հեշտ պայմաններում են խաղում, բայց քանի որ պայմանավորվեցին, որ արդեն դառնալու եք մրցույթային թիմ, պայմաններն են մի փոքր խստացնում։ Вот за свое наше дело правое мы победим. Блиц. Երեք հարց յուրաքանչյուրի համար 20 վայրկյան քննարկման հնարավորությամբ։ Մեկ միավոր վաստակելու համար գիտակները պետք է պատասխանեն բոլոր 3 հարցերին։ Ուշադրություն, 3 սև արկղ։ Ուշադրություն, առաջին հարցը։ Այն առարկայի որսը, որը հիմա գտնվում է փոքր սև արկղում, կարող է ժամեր տևել, բայց կարող է և ավարտվել 1 րոպեից։ Հենց դրան տապալեն որսը, այդպիսով նաև խաղը կավարտվեն։ Այրադ Խաբիբուլինը Ռուսաստանի Սերով քաղաքից հետաքրքրվում է, ինչ է սև արկղում, ժամանակ։ Որսը եւ խաղը, այսինքն համար խաղա։ Կարա ժամեր տեվի, կարա մի օր տեվի, հենց տապալեն որսը ավարտվում այն։ Ժամեր կամ մի օր։ Որսը հենց որսի մասին է խաղեն։ Չէ, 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 անշուշտ, այսինքն սովետական էլեկտրոնիկաներ։ Չէ, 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 որսը ավարտվի։ Ինչ սպորտաձև կա, որ գցելու վրա է, որ պետքա գցես ժամերով կարող ավարտել։ Ժամանակ։ Ժամանակ։ Տենիսի ով է պատասխանում, պարոն Խալաձյան։ Պատասխանում ես, բայց խնդրեմ մի հատ հացը կրկնեիք, էլի։ Դիտը կարելի է։ Այն առարկայի որսը, որը հիմա գտնվում է փոքր սև արկղում, կարող է ժամեր տևել, բայց կարող է ավարտվել եւ 1 րոպեից։ Հենց դրան տապալեն որսը, այդպիսով նաեւ խաղը կավարտվեն։ Ինչ է սև արկղում։ Ես զրուցում եմ միայն պարոն Խալաձյանի հետ։ Կոսպինը ուշիդեմ, ինչ խաղը։ Ձեր պատասխանը սպինը։ Սպինը։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Դրա որսը կարող է ժամեր տևել, բայց կարող է եւ ավարտվել 1 րոպեից։ Հենց տապալեն դրան որսը, այդպիսով նաեւ խաղը կավարտվեն։ Փոքր սև արկղում բացենք այն շախմատային արքան է։ Արքային հենց տապալեն, խաղը կավարտվի։ 3-2 Հոգու հեռուստադիտողների, Այրադ Խաբիբուլինը բերում է 3-րդ միավորը հեռուստադիտողների թիմին և ստանում 90,000 դրամ պարգևավոր չեր Ռոստոստրախ Արմենիա ընկերության կողմից։ Տիկնայիկ և պարոնայիկ, դահլիճում ներկա է Վիվարո ընկերության մարքեթինգի գծով տնօրեն Ռաֆայել Դավթյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո, պարոն Ավոտավար։ Պարոն Դավթյան, Bet Construct ընկերությունը Հայաստանի ամենամեծ IT ընկերություններից է և իր ծառայությունները Հայաստանում էքսկլյուզիվ տրամադրում է միայն Վիվարո ընկերությանը։ Իսկ այդ երկրներում ծառայություններ մատուցում է։ Իհարկե մատուցում է։ Bet Construct ընկերությունը հանդիսանում է աշխարհում 300 ընկերության գործընկեր, իր ծառայությունները մատուցում 300 ընկերությունների, որոնք գտնվում են աշխարհի 50 երկրներում, ունի 15 գրասենյակներ, ռեգիոնալ գրասենյակներ տարբեր երկրներում։ Նաև ինչը կարելի է նշել այս տարվա համար, մենք դիմել ենք մի քանի երկրների լիցենզիայի, այդպես Գերմանիայի, Անգլիայի, Ֆրանսիայի լիցենզիաների և Վիվարո ընկերությունը իր միջազգային VBET բրենդով արդեն լիցենզավորված գործունեություն է ծավալում Գերմանիայում, Անգլիայում և Ֆրանսիայում։ Կարող ենք արձանագրել, որ հայկական IT-ն արտահանում է։ Միանշանակ։ Արտադրանքը կամ ծառայությունը։ Շնորհակալություն, պարոն Դավթյան, շարունակում ենք խաղը 6-րդ խաղափուլ։
Ուշադրություն, ինչ որտեղ երբ աշնանային եթերաշրջանի եզրափակիչ խաղում, շնորհի գլխավոր մրցանակը, մարմարե արծիվը, եթե եզրափակիչ խաղում արդեն գիտակները, ապա գլխավոր մրցանակը, ինչպես նաև Ռոսկոս ընկերության կողմից սահմանված դրամական պարգևը, կստանա այդ թիմի լավագույն գիտակը, իսկ եթե եզրափակիչ խաղում արդեն հեռուստադիտողները, ապա մարմարե արծիվն ու պարգևը կստանա լավագույն հարցի հեղինակը. Ձեր դեմ խաղում է Հասմիկ Ծառուկյանը, ուսանողուի Արգավանդ գյուղից։ Ֆրանսիացի թատերագիր և երգիծաբան Մարսել Աշարը կարծում էր, որ սերը կյանքի լույսն է։ Ուշադրություն հարցը։ Իսկ ինչպես է երգիծաբանն անվանել ամուսնությունը։ Ժամանակ։ Բանը հոֆարային անջատում։ Ամուսնությունը կյանքի, հա։ Լույսն է։ Չէ, սիրո։ Բոլորը պետք է հումորային պատասխան տան։ Վերջանը էլի։ Լույս, ուրեմն արհեստական։ Նոպե խավարում, անջատում, հա, հոսանք անջատում։ Բայց լույսը էկո։ Սատիրիկա բանը, սերը մեռնում է ամուսնությունը, մեծ արհեստականը։ Բայց մայրամուտի եթե լույսը արելի լույսն է, իսկ եթե էլեկտրակը։ Իրեն դժվար է։ Լավ, ուրիշ վերսիան է, ուրիշ վերսիան է։ Աղջիկ այդ դուք ասում։ Այդ լույսի տևողությունը, հա, միասին։ Դե ես տրամարկած մոտեցումն աղջիկ։ Չէ, ամեն դեպքում հակադրման մեջ կապված։ Աղջիկների մոտեցումը առավելի է։ Դա ոնց է։ Ինչպես է երգիծաբանը անվանում ամուսնությունը։ Սերը կյանքի լույսն է։ Լույսն է ամուսնությունը, կյանքի խավար, խավար, խավար չէ։ Ոնց է, խավարում կամ այդ լույսի մայրամուտն է կամ լույսի կյանքն է տևողությունը։ Ժամանակ։ Բարոն Խալաթյան, հիշեցնեմ, որ դուք ունեք վտարիչի օգնության իրավունք։ Դուք ուզում եք օգտվել, թե ոչ։ Ոչ, դեռ ոչ։ Դեռ ոչ։ Կպատասխանի Տերնակալյանը, Կոնստանտին։ Լսում ենք ձեզ, պարոն Տերնակալյան։ Ու եթե սերը կյանքի լույսն է, ապա ամուսնությունը ըստ երևույթին մայրամուտն է, հա, այդ լույսի, երբ որ ինքը սկսում է խամրել։ Մայրամուտ է, հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխան է։ Դուք ճիշտ կրայեցիք, որ իհարկե պետք է հումորային լինի։ Ֆրանսիացի թատերագիր և երգիծաբան Մարսել Աշարը կարծում էր, որ սերը կյանքի լույսն է, իսկ ամուսնությունը լույսի վճար վարձը։ 4-2 հոգու հեռուստադիտողների։ Նառան ասել է։ Հասմիկ Ծառուկյանը բերում է 4-րդ միավորը և մասնակում 100,000 դրամ պարգևավճար Ռոսգոստրախ Արմենիայի ընկերության կողմից։ Ամեն կարսակալությունը։ Դալիճում կա տարբերակ։ Այո, Ստեփան, Ստեփանը նոր է ամուսնացել։ Լույսի փողը տվել է։ Իրականում ասեց Սոչի։ 7-րդ խաղապուր։ Նախ կենտրոնանում քենքո։ Պարոն Տերնակալյան։ Այո։ Իսկ դուք ինչի հետ կհամեմատեք ամուսնությունը։ Եթե մի կողմ դնեք մայրամուտը։ Ճիշտն ասած, կյանքումս դեռ չեմ արել այդպես բան, որ համեմատության եզր լինի, իմ համար շատ աբստրակտ է դեռ։ Աղջիկներ, իսկ դուք։ Հաստատ դրական։ Դուք կարելի կյանքում համանալ։ Դե հասկանալի է, վարձը ձեզ են վճարում։ Սլակի ուղղությամբ ձեր դեմ խաղում է Մարիամ Հակոբյանը, բանկի աշխատակցուհի Երևանից։ Վարկածներից մեկի համաձայն Հայաստանում գտնվող այդ վայրն իր անվանումն է ստացել շնորհիվ շրջակայքում աճող բուժիչ բույսերի, որոնց օգնությամբ ապաքինվում էին հայ փառապանց մարտիկները։ Ուշադրություն հարցը. Որ վայրն է դա։ Ժամանակ։ Ծաղկաձոր։ Չէ, չէ, ծաղկաձորը թարգմանությունն է դարա չիչակի, չէ, չէ, չէ։ Բուժիչ բույսեր։ Բուժիչ բույսեր, բուժիչ բույսեր։ Մասրուտ, հոլոյե ունենք, ուրցածոր բուժիչ ա ուրցածոր
Ժամանակ Պարոն Խալացյան Պատասխանի Լարան Արաքելյան Չեք ուզում դալիճի օգնությունը Պարոն Խալացյան Կվերցնենք Կվերցնենք Այո Կարդամ հարցը Ոչ Ոչ Այդ դեպքում 20 վայրկյան դալիճի օգնության համար Ես չգիտեմ Ստյոպա ասում է Ստյոպա կարողա բժնին լինի բուժել բժնի բայց ի՞նչ բժնի չէ հովիտ կարաժի բալասան բարուկի բույսի հովիտ հովիտը բալասանի չէ բալասանը վարթենիս հա բույսի ամենի փետրը բայց բուժիչ բույս ուրցածոր նարողուստ է Շնորհիվ այդ բուժիչ բույսը։ Ո՞վ է պատասխանում։ Լարան։ Լսում ենք ձեզ, Լարա։ Շատ տարբերակների մեջ երևի, քանի որ չընտրեցինք այդպես են, ինչ-որ վերջնական տարբերակ։ Լավ, մեր եղած տարբերակներից վերցնենք, ուրցածոր երևի։ Ուրցածոր։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Այդ վայրի մոտակայքում աճող բուժիչ բույսերով ապակինվում էին հայ մարդիկները։ Բույսերը ծառայում էին որպես դեղամիջոց։ Հենց այդպես է իր անվանումը ստացել ուշադրություն էկրանին տեղերի կամ դղերի վանքը, որի պատերին քիչ տեղակայված է եղել հին դղրատան շինությունը։ Խոսքը դղերի մասին է։ 5-2 Մարիամ Հակոբյանը վերում է 5-րդ միավորը իր թիմի և վաստակում 110,000 դրամ պարգևաճար Ռոստոստրախ Արմենիան կենության կողմից։ Տիկնայք և պարոնայք, իսկ մեզ մոտ դեգուստացիոն դաթար է։ Վայելեք մանդատը կոնյակի համը։ Պարոն Խալացյան, ասում են, մի անգամ մարմինն ու սիրտը վիճում էին։ Մարմինն ասում էր, որ ինքը կոնյակ է ուզում, իսկ սիրտը բողոքում էր, որովհետև սեր էր ուզում։ Այդ պահին խոսակցությանը խառնվում է ուղեղը և ասում, որ բողոքը չի ընդունվում, որովհետև ուղեղը ևս կոնյակ էր ուզում։ Ես կարծում եմ, հիմա ձեր ուղեղին կոնյակը չեր խանգարի։ Ինչ որտեղ երբ աշնանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Ռոստոստրախ Արմենիա ընկերությունը, հովանավորներ Յուքոմ ընկերություն, Մադաթև կոնյակ, Ռիվարո ընկերություն, հերոստատիտողների և գիտակների լուսավոր ապագան ապահովում են Հայաստանի էլեկտրական ցանցերը, գովազդ Armenia TV-ի եթերում։ Դիտնայք և պարոնայք, մեր խաղին ներկա է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ավտոմատացված հաշվառման համակարգերի ծառայության ղեկավար Միքայել Կուդոյանը, բարի երեկո պարոն Կուդոյան։ Բարի երեկո պարոն Արտավ։ Պարոն Կուդոյան, ինչ հետաքրքիր նորություններ ունեք էլեկտրաէներգիայի ավտոմատացված հաշվառման և հսման համակարգի միացված բաժանորդների համար։ Ինչպես հայտնի է, մեր ընկերությունը լայնածավալ աշխատանքներ է սկսել հենց ավտոմատացված հաշվառման համակարգերի ներդրման ոլորտում և կուզեի արդեն այսօրվա դրությամբ շատ բաժանորդներ ունեն հնարավորություն դիտելու իրենց ամենօրյա ծախսերը կեժանը կտրվածքով համակարգչի կամ բջային հեռախոսի միջոցով։ Կուզեի բացել մի փոքր գաղտնիք, ներկայումս նախապատրաստվում է մշակվում է հնարավորություն այդ բջային հավելվածի միջոցով կամ համակարգչի միջոցով ստանալ նաև պլանություններ, անջատումների վերաբերյալ պլանային կամ ոչ պլանային, ինչպես նաև նախորդ ամսվա պարգերի վերաբերյալ կամ չվճարման դեպքում հոսանքազրկումների վերաբերյալ։ Շնորհակալություն, շարունակում ենք խաղը 5-2 8-րդ խաղափուլ։
Լարա. Այո։ Կան արդյոք պատմամշակութային վայրեր Հայաստանում, որոնք դեռ չեք այցելել, բայց շատ ցանկանում եք։ Օրինակ այդ վերը պատկերված վանքը քիչ առաջ չեմ տեսել։ Դղերի վանքը։ Հարագածոտի մարմինը կարող է բուժել։ Սլակի ուղությամբ ձեր դեմ խաղում է Հայկ Սարգսյանը, շուկայագետ Երևանից։ Ամբողջ աշխարհում պաշտոնյաները դարեր շարունակ վերցրել են, վերցնում են և հավանաբար կշարունակեն կաշարք վերցնել։ Ուշադրություն հարցը։ Իրենց պատմության տարբեր շրջափուլերում, պարտվելով կոռուպցիայի դեմ պայքարում, ինչ որոշում են ընդունել Ջավակղզու, Օսմանյան կայսրության և որոշ այլ պետությունների իշխանությունները։ Օրինականացնել անում է, օրինականացնել է, նվեր բախշիշ էին ասում, բախարի չէին ասում, օքեյ, հարկատեսակ ասամամ, ասում Ջավա, որտե՞ղ է Ջավա, Օսմանյան հարցնուցեն, Ջավակղզու, հա, կամ օրինականացնեն, կամ երբ էին ասում, ապելի եղել այդ բան, տարբեր շրջափուլերում արելա, դա հետո բաց օրինական, Ժորժ Ջավակղզու դեպի փոխարել են Օսմանյան կայսրությունում ու պարբերաբար կիրառել են, պարբերաբար դա օրինականացվել է։ Օքեյ, հաստատ ինչ տարբերակ է։ Մեր մոտ է։ Հա, Օսմանյանը, հա, հետո լավ, հետո ինչ։ Դա ինչ որ է։ Ուրիշ անցան, գլխավորել են կոռուպցիան, եթե չես կարող պայմանը։ Օրինակ վերշակաշարակերության։ Դամ գինը մտցել է։ Չէ, տենց ասացվածքի կա, ես դիտի իմոժ պապիտիս պրիստուպնես վազգլավի, հիմա կոռուպցիա է, օքեյ, բայց գլխավորել չենք ասում, այլ ասում ենք օրինականացրել է տեսակ սահմանել։ Հարկատեսակ։ Օրինականացրել է, առնում է օրինական։ Հայտնի հայտնի։ Լավ, օքեյ, եկեք։ Մաղարիչ կամ էսի ինչ։ Այդ անունները կարող են ժամանակ կպատասխանի Դավիթը։ Լսում ենք ձեզ։ Չեն կարողացել։ Պարոն Արտար, չեն կարողացել հաղթել եւ ճարահատյալ օրինականացրել են կաշառքը։ Տարբեր անուններ դնելով՝ Մաղարիչ եւ այլն։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ 5-3։ Բաբայ, բաբայ։ Մադատովը իր գործը արեց, հասկանալի է։ Շարունակում ենք խաղը, 9-րդ խաղափուլ։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեր ուղարկած բոլոր հարցերը մասնակցում են մրցույթին և խմբագրվում։ Բոլոր հարցերի պատասխանները դուք կարող եք ստանալ 3wtv.am կայքում։ Մրցույթի արդյունքների մասին դուք կարող եք տեղեկանալ միայն մեր հաղորդումներից, որոնք հեռարձակվում են Արմենիա հեռուստատեսությամբ։ Մի հատ եմ վերցնենք քաղաքին։ 3-ը։ Դե թե՞ է հաշտանը։ Լավ, ատենք։ Քեզ կրվելու նախապատրաստումը։ Ինչ ես ասում։ Ասում մի հատ է բանը։ Սլակի ուղությամբ ձեր դեմ խաղում է Սիրանուշ Աբաջյանը, տնտեսագետ Երևանից։ 2008 թվականին Լոնդոնի հյուրանոցներից մեկն առաջարկեց իր հյուրերին ծառայությունների հոբելյանական փաթեթ։ Հյուրերը հանգրվանելու էին լյուքս համարներում, նրանց մատուցվելու էր անգլիական նախաճաշ, հատուկ ֆիրմային կոկտեյլ, ինչպես նաև հանձնվելու էին «Միայն ձեր աչքերի համար» անունը կրող ցուցահանդեսի տոմսերը։ Ուշադրություն հարցը. Որ գրողի հարյուրամյա հոբելյաններ առաջարկում այդպես տոնել այդ հյուրանոցի աշխատակազմը։ Ժամանակ 2008 թվին 2008 թվին հարյուրամյակը, այսինքն 1900-ին որ գրողի այն ձեր աչքերի համար, որ այն աչքերի անգլիացի գրող պիտի լինի, ինչ ձեր աչքերի համար, ինչպես ավելանալ է, չէ, անում են Rolling-ն չի, չէ, որ գրողն է, լավ, ինչ անգլիացի այդի գրող կա, Conan Doyle, բանը Dickens, այն ձեր աչքերի անգլիական նախաճաշ Չելը կոնսիցա։ Դա անգլիական նախաճաշ լյուքս համար։ Միայն ձեր աչքերի Ագատա Քրիստի։ Եվ կոկտեյլ։ Ագատա Քրիստի այդ բանը անգլիացի է։ Ագատա Քրիստին ազնարում 8 թիվ չի, ավելի շուտ վայա։
Գրողի հարյուրամյակներ ով է պատասխանում։ Ահա, ուրեմն էլ չի կար կոմենտ։ Պատասխանեմ ես, բայց քնթեի հարցը կկրկնեիք։ Ամբողջովին։ Այո։ Լռություն դահլիճում ոչ ոք չի խոսում, չի քննարկում։ 2008 թվականին Լոնդոնի հյուրանոցներից մեկն առաջարկեց իր հյուրերին ծառայությունների հոբելյանական փաթեթ։ Հյուրերը հանգրվանելու էին լյուքս համարներում, նրանց մատուցվելու էր անգլիական նախաճաշ, հատուկ ֆիրմային կոկտեյլ, ինչպես նաև հանձնվելու էին միայն ձեր աչքերի համար անունը կրող ցուցահանդեսի տոմսերը։ Որ գրողի հարյուրամյա հոբելյանն էր առաջարկում այդպես տոնել այդ հյուրանոցի աշխատակազմը։ Ճիշտ ասած, տարբերակ չկա, միակ Ագատա Քրիստին, բայց անգլեր չէ։ Ագատա Քրիստի։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Կթարգմանեք միայն ձեր աչքերի համար։ Only for your eyes. Հյուրանոցում հնարավորություն էր տրվում ապրելու Ջեյմս Բոնդի ոճով։ Ցուցահանդեսը կրում էր նույն անվանումը, ինչ Բոնդիանայի վեպերից մեկը, միայն ձեր աչքերի համար։ Այդպես Լոնդոնի հյուրանոցի հյուրերին առաջարկում էին տոնել Յակ Ֆլեմինգի հոբելյանը։ Զինանուշ Աբաջյանը բերում է 6-րդ միավորը իր թիմին և վաստակում 120 000 դրամ պարգևավճար Ռոստոստրախ Արմենիա ընկերության կողմից։ Ես արձանագրում եմ հեռուստադիտողների հաղթանակը 6-3 և նշում հաղթողների անունները. Տաթև Սանդրոսյան, Սվետա Հարոսյան, Այրատ Խաբիբուլի, Հասմիկ Ծառուկյան, Մարիամ Հակոբյան և Զինանուշ Աբաջյան։ Պարոն Տիգրան Սաֆարյան։ Այո, պարոն Հավաքյան։ Ո՞վ էր այսօրվա խաղի լավագույն գիտակը։ Ամենաշատ մոտ էր լավագույն գիտակին պարոն Կոնստանտին Տերնակալյանը։ Կոնստանտին Տերնակալյանը ճանաչվում է այսօրվա խաղի լավագույն գիտակ և ստանում հայտնի տղամարդկանց մտքերի ախորիզների և կատակների ժողովածուն Ջալալ Հարությունյանի մակագրությամբ, ինչպես նաև Յուքոմ ընկերության 4-1 փաթեթի 4 ամսյա բաժանորդագրություն, 10 տարեկան մադաթը կոնյակ և 50 000 դրամ իր խաղային հաշվին Վիվարո ընկերության կողմից։ Տիկին Մաժարովա, հիշեցնեմ հարցերը։ Կարող եք չհիշեցնել վերջին հարցները ամեն։ Յան Ֆլեմինգի մասին ես հասկանում եմ, լույսի վարձը ձեզ դուր չեկավ։ Ո՞նց։ Սիրանուս Աբաջյանը դառնում է այսօրվա խաղի լավագույն հեռուստադիտող և ստանում 10 տարեկան մադաթը կոնյակ, ինչպես նաև 50 000 դրամի խաղային հաշվի վրա Վիվարո ընկերության կողմից։ Խաղնավարտված է, շնորհակալություն խաղին մասնակցելու համար։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից Armenia TV-ի եթերում։